Մինչ առաջնագծում թեժ մարտերը շարունակվում են անգամ մարդասիրական հրադադարի պայմաններում, թիկունքում, ով ինչպես եւ ինչով կարողանում է փորձում է լինել օգտակար։ Ստացվեց, որ երկրորդ օրը կարողացանք արդեն Ստեփանակերտում գտնվել եւ փորձեցինք լուսաբանել ինչքան որ մեզ հնարավորություն էր տրված։ Ծանոթացեք, լուսանկարիչ Վահե Մելքոնյանն է, Հադրութ, Մարտունի, Մարտակերտ, Ստեփանակերտ, Շուշի։ Պատերազմի առաջին օրերից Արցախում է եղել, որ վաղն ու տարիներ հետո լուսանկարները լինեն այսօրվա վայրագությունների վկան, որ նաև ցույց տա ավերակների կողքին էլ մեծացող մանկություն կա եւ բերք տվող այգիներ։ Փորձեցի ցույց տալ երեխային, թեկուզ թաղծոտ, բայց խաղացող, փորձեցի ցույց տալ են հավատարիմ կենթանուն, որը անկախ նրանից, որ տունը ռմբակոծված էր արդեն 3 օր, ինքը տեղում նստած մնացել էր, սպասել էր տանտիրոջը։ Փորձեցի ցույց տալ աշխատավորին, որ պատերազմի ռմբակոծության արկերի ձայների տակ մեկա ինքը իր տրակտորով իր հանդն էր հերկում։ Մարդիկ ոնց են այդ ամենի հետ մեկտեղ գոյատևում, ապրում, իրենց ամենօրյա առօրյա կենցաղը կազմակերպում։ Վերջին կանգառն էր Շուշին, ռմբակոծությունից 6 օր առաջ էր։ Քաղաքի կենտրոնում գտնվող Ճերմակ մայր տաճարը ավելի էր ճերմակել։ Շատ սիրուն լույս էր ուղակի, հեզա նկարից էլ կտեսնեք, ինքը շատ հետաքրքիր լույսի մեջ էր, ու ամպերը ու ոնց որ գնացի մի 15 րոպե ա տևել ամբողջությամբ, որ նկարել եմ, եւ ստացվեց այնպես, որ սա ռմբակոծությունից առաջ մի քանի օր առաջ եմ նկարել, եւ վերջի պրոֆեսիոնալ կադրերից, հաստատ վերջի կադրերից էր, էլի, մինչեւ ռմբակոծությունը։ Ընդհանրապես այս պատերազմական իրադրության ժամանակ մենք նույնիսկ չենք ժամանակ ունեցել կա ինչ-որ կոռեկցիաներ անել, բան, բոլոր ամբողջական ինչ նկարել ենք, ոչ մի միջամտություն Photoshop-ի, ոչ մի բան, այնպես որ իրոք հավատացեք, մեր եկեղեցին այսքան սիրուն ա ու այսքան լուսավոր ա։ Այսօր արդեն ավերված եկեղեցին անգամ իր ավերվելու արդյունքում կարող է օգնել, Վահեն ասում է, տվյալ դեպքում ինքը մի շնորհն է այդ օգնության։ Ռմբակոծվելուց օրեր առաջ արված եկեղեցու այս լուսանկարը տպելու եւ վաճառելու միտքը Հայաստանում է ծնվել։ Եկեղեցու ռմբակոծությունից օրեր անց 100 լուսանկար, յուրաքանչյուրը 15,000 դրամ։ Գումարն ամբողջությամբ համահայկական հիմնադրամին է փոխանցվելու։ Ավելին, ինքներդ կարող եք փոխանցումն անել, նամակը ցույց տալ եւ նկարը ստանալ։ Սուրբ Ղազանչեցուց եկեղեցին այնքան հզոր ա, որ ինքը նույնիսկ նկարի վրա ավելի մեծ օգուտ կարող է բերել մեր բանակին ու մեր ազգին, մեր գոյապայքարին։ 3 օր է, ինչ նախաձեռնությունը մեկնարկել է, իր եւ իր ստուդիայի Facebook-յան էջում է հայտարարությունը դրել, արդեն 20-ից ավելի լուսանկար վաճառվել է։ Նկարը ձեռք բերելու 6 նամակ էլ այսօր է ստացել, ասում է, հենց 100-ը վաճառվի, եւս 100-ը կտպի։ Սուրբ Ղազանչեցոց եկեղեցին անգամ լուսանկարի տեսքով է բանակի թիկունքին լուսավոր եւ ճերմակ։